Տանշաուն ակումեք դրեզան գործիքնություն նսմեղատրանքի ավոշորովի գիավոտյանի, դավից ուրնի գավեսյանի, Սամբել հրաչի դավցյանի, ալկուս տրիշայի մանուկյանի և կարամրովի գիամոյանի, հատականիստի կարտովալի Դատարանը նախորդ դատական նիստին որոշեց, որ այսօրվա դատական նիստին փորձի ապահովել անվաստանյան Կարեն Հակոբյանի ներկայությունը և մասնակցությունը, սակայն նշվածի վերաբերյալ դատարանը այսօր ստացել է քրեակատրական վարչության դատապարտերների հիվանդանոց քրեակատրական հիմնարկի պետ Խաչատրյանի կողմից ուղարկված գրությունը հետևյալի վերաբերյալ. Կարանավոր Քյարան Թորնիկի Ամոյանը մշտապես ներկայացրել է դատական նիստերին, սակայն Պաշտպան Հովհաննիսյանի կողմից հրավիրված հոգեկուրս չի դիմգայել 04/02/2014 թվականին զննել է Ամոյանին և կատարել համապատասխան գրառումներ 444/155 հիվանդության պահպանում, որ նրա մասնակցությունը դատական նիստերին հետաձգվի։ Ելնելով հրավիրված հոգեբուժի գրառումից, կարևոր Քյարան Մամոյանը չի ուղարկում 19/02/2014 թվականին դատական նիստին մասնակցելու։ Միաժամանակ դատարանը 3 ամսաթվով ստացել է նույն քրեակատրական հիմնարկի պետ և ակցական դրության դատարան ուղարկված անվաստանյալ Քյարան Մամոյանի ընդունումը հետևյալ բովանդակության։ Երևան կենտրոնի ղեկավար Մանկյանին Քյարան Մամոյանից դիմում։ Առողջական վիճակից վատանալու պատճառով հրապարակում այնպես, ինչպես ընդգրկված է, հնարավոր է չկարողանամ ներկայանալ ռազմին, դրա համար դեմ չեմ, որ առանց ինձ քննարկվի իմ պաշտպանի միջնակցությունը, ինձ դատահոգեբուժական փորձարկության ենթարկելու համար և միանում պաշտպանիս այդ միջնակցությանը։ Ստորագրություն Քյարան Մամոյան 19/02/2014 թվականին։ Ըստ էության նախորդ դատական նիստը ստացվեց այս պատճառաբանությամբ և դատարանը փորձեց ևս մեկ անգամ միջոցներ ձեռնարկել անվաստանել Քյարան Մամոյանի մասնակցությունը այսօրվա դատական նիստին ապահովելու համար, սակայն ինչպես տեսնում ենք, այս պահին դարձյալ հնարավոր չի եղել նրան ապահովել այսօրվա դատական նիստին, որի վերաբերյալ դատարանը ցանկանում է սեղմ կողմերի կարծիքը, ապա նաև անդրադառնալ պաշտպան Սամվել Հովհաննիսյանի կողմից նախկինում ներկայացված միջնակցությանը։ Հայտնի դատարան, խոսքը վերաբերում է միջնորդության քննությունը անվաստանյալի բացակայության արդեն քննության։ Հայտնի դատարան, կարծում եմ, որ պետք է առանց անվաստանյալի մասնակցության կատարվի, քանի որ հրապարակեցի կա անվաստանյալի համաձայնությունը, պետք է կարծում եմ առաջիկա։ Պարոն Սաֆարյան, ձեր դիտորոշումը։ Ես նույնպես գտնեմ, որ արհեստական ձգձգումների ցուցաբերելու համար պետք է անվաստանյալի հիմնը կամ միջնորդությունը հարգել և հնարավորություն ձեռնել, որպեսզի պաշտպան միջնորդությունը ներկայացնի այդ Հատրեն բարոն Հովհաննիսյան, ներկայացրեք իշտացում։ Համագի դատահոգի միջական և դատահոգի բանական փորձարկումներին դարձելու վերաբերյալ 11/03/2013 թվականի դատարանի որոշման նշանակվել էր ամուլատոր դատահոգի միջական և դատահոգի բանական համագի փորձարկումները։ 20/05/2013 թվականի դատարանում ստացվել է ևս 20/04/2013 թվականի ամուլատոր դատահոգի միջական փորձագիտական միջգերատեսչական հանձնաժողովի թիմ 76/13 եզրակացությունը։ Գործագիտական և զրակացության հետ ապրուսման պարտվել է, որ չնայած Քյարան Մամոյանը չի տարվել և չի տարվել
ձևումներ կոգնիտիվ ֆունկցիաների իջեցումով։ Կոգնիտիվ ֆունկցիաների իջեցումը արտահայտում է նրան, որ քյարը Մամայանի մոտ կոնտակտը դժվարացված է, զրույցով չի հետաքրքրվում, հարցեր թողնում է առանց պատասխանների, հարկի առաջանում հաճախակի գտնել տարված հարցը, դժվարությամբ է անցնում իրեն։